Բարելավեն հանրային ծառայությունների որակը եւ մեր շփումը կառավարության հետ կդառնա շատ ավելի արագ ու հեշտ։ Մեր հանդիպումը այստեղի տրանսպորտի նախարարության ներկայացուցիչների հետ շատ օգտակար էր։ Տեսնեիր, թե կառավարման ինչ հավելված են ստեղծել։ Չեմ համբերում, թե երբ եմ գործընկերներիս պատմելու։ Լիոնից Ֆրանսիայի ներկայացուցիչի հետ էլ հասցրի ծանոթանալ։ Որոշեցինք համագործակցել հեծանվող ու ծրագրող։ Նրանք մի շատ նորարարական գաղափար ունեն, որ շատ լավ կաշխատի Հայաստանում։ Իսկ դու ինչ ես անում։ Ավելի լավ է չհարցնես։ Պետք է գնամ պետրեգիստր, որ այն ազն գրանցեմ։ Պատկերացնում եմ ինչ հերթ է լինելու։ Դժվար էլ քրոջս հասցնեմ հանդիպել ճաշին։ Ան, չգիտես, որ վերջին տարիներին բարեփոխումներ են եղել։ Եվ ծառայություններն են լավացել, եւ հերթեր չկա։ Կտեսնես 15 րոպեից ավել չի տևի։ Կարող ես iregister.am-ով էլ փորձել։ Ի դեպ, այդ կայքը ստեղծվել է Եվրոպական Միության աջակցությամբ։ Պատկերացնում ես, 15 րոպեից էլ քիչ տևեց։ Հերթ չկար, աշխատողն էլ շատ սիրալիր էր ու շատ օգնեց։ Արմենն ասաց, որ կարող եմ օնլայն էլ անել, էլեկտրոնային կառավարման հարթակի միջոցով։ Ինչ ժամանակ կխնայի։ Եվրոպական Միությունը աջակցում է Հայաստանին քաղցարայողներին ավելի պատրաստված դարձնելու եւ նորարարական էլեկտրոնային ծառայություններ ներդնելու հարցում։ Այսօր ներկայացնելու ենք նոր ռազմավարություն, որը քաղաքում ավելի անվտանգ ու լավ երթևեկություն կապահովի։ Աղտոտվածությունն էլ կնվազի։ Այն կնպաստի նաև, որ հանրային տրանսպորտի ոլորտին հատկացվող բյուջեն ավելի արդյունավետ կառավարվի։ Կառավարությունն իրականացնում է հանրային ֆինանսների կառավարման համակարգի բարեփոխումներ քաղաքացիների վճարած հարկերն ավելի արդյունավետ կառավարելու համար։ 2016 թվականից ի վեր Եվրոպական Միությունը տրամադրել է ավելի քան 20 միլիոն եվրո Հայաստանում հանրային կառավարման եւ հանրային ֆինանսների կառավարման ոլորտներում բարեփոխումների իրականացման համար։ Լսում ես, Արմեն, փոխվարչապետը խոսում է այն բոլոր դերական փոփոխությունների մասին, որոնց նաև նպաստել են Եվրոպայում վերապատրաստման ընթացքում ձեռք բերած քո գիտելիքները։ Այս բարեփոխումների արդյունքում պետական կառավարման համակարգը ավելի ժամանակակից ու արդյունավետ կդառնա, առավել պատրաստ արձագանքելու պետության ու հասարակության ներկա մարտահրավերներին։